Մեր կյանքը մեր ապագան։ Աջակցություն Հայաստանում հակամարտությունից տուժած համայնքների ինքնավերականգնմանը եւ դիմակայունության բարձրացմանը ծրագիրը ֆինանսավորում է Եվրոպական միության հումանիտար օգնությունը եւ իրականացնում ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ Ծրագրի նպատակներից է Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի սահմանամերձ ու հեռավոր բնակավայրերի փողոցային լուսավորության արդիականացումը, նպաստելով բնակչության անվտանգության բարձրացմանը։ Ծրագրի շրջանակում Սյունիքի մարզի Սիսյան եւ Տաթև համայնքների շուրջ 2 տասնյակ բնակավայրերի փողոցների լուսավորությունն արդիականացվել է ախնայող LED լամպերի տրամադրման ու տեղադրման միջոցով։ Խոտ համայնքը եւս այդ բնակավայրերից մեկն է։ Այստեղ նույնպես արդիականացվել է յուղի լուսավորման համակարգը, տեղադրվել են շուրջ 46 էներգախնայող լամպ եւ արևային ֆոտովոլտային կայան։ Ծրագրի շրջանակներում փոխվել է մեր յուղի լուսավորվածությունը, հիմա մեր յուղը ավելի լավ լուսավորված է եւ երեկոյան ժամերին բնակության համար ավելի ապահով եւ անվտանգ է։ Շնորհակալ ենք մեր յուղը նման ձևով լուսավորելու համար եւ հույս ունենք այս լուսավորվածությունը միշտ կլինի։